Բարի երեկո, եթերում է Հորիզոնի գլխավոր թողարկումը։ Պաշտպանության նախարարությունը հայտնում է, որ ապրիլի 20-ին ժամը 2:30-ի սահմաններում Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել Սյունիքի մարզի Խոզնավար բնակավայրի ուղղությամբ, ինչի հետևանքով վնասվել է գյուղի բնակելի տներից մեկի տանիքում տեղադրված արևային ջրատաքացուցիչը։ Տուժածներ չկան։ Ադրբեջանական կողմին կոչ են կանում հետաքննել Խոզնավարի բնակելի տան գնդակոծման փաստը եւ հանդես գալ հրապարակային պարզաբանումներով։ Հիշեցնենք, որ Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմն առաջարկել է հրադադարի ռեժիմի խախտման դեպքերի եւ կամ այդ մասին տեղեկությունների հետաքննության Հայաստան-Ադրբեջան համատեղ մեխանիզմ ստեղծել, ինչին մինչ օրս Ադրբեջանը չի արձագանքել, ասված է Պաշտպանական գերատեսչության հաղորդագրությունում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընդունել է Եվրոպայում անվտանգության եւ համագործակցության կազմակերպության գլխավոր քարտուղար Ֆերիդին Սինիրլիօղլուին, ով Հայաստանում է գտնվում տարածաշրջանային այցի շրջանակում։ Հանդիպանը Ֆերիդին Սինիրլիօղլուն նշել է, որ Հարավային Կովկասի տարածաշրջանը ԵԱՀԿ-ի համար ունի ռազմավարական նշանակություն եւ կառույցը շարունակելու է նպաստել խաղաղության օրակարգի առաջմղմանը։ ԵԱՀԿ գլխավոր քարտուղարը ողջունել է այդ ուղղությամբ ներդրվող ջանքերը տարածաշրջանային խաղաղության եւ կայունության ապահովման նպատակով։ Այս համատեքստում զրուցակիցները Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության համաձայնագրի հնարավորինս շուտ ստորագրման հույս են հայտնել։ Վարչապետ Փաշինյանն անդրադարձել է խաղաղության համաձայնագիրը ստորագրելու գործընթացում Հայաստանի դիրքորոշումներին, շեշտելով, որ խաղաղության օրակարգը Հայաստանի կառավարության առաջնահերթությունն է։ Իր հերթին ԵԱՀԿ գլխավոր քարտուղարը նշել է, որ տարածաշրջանում խաղաղության հասնելու մեծ հնարավորություններ կան եւ պետք է դրանք իրացնել։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը եւս հանդիպում է ունեցել ԵԱՀԿ գլխավոր քարտուղար Ֆերիդին Սինիրլիօղլուի հետ, անդրադարձ է կատարվել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության գործընթացին, այդ թվում կարևորելով երկու երկրների միջև խաղաղության եւ միջպետական հարաբերությունների հաստատման մասին համաձայնագրի տեքստի համաձայնեցված լինելու հանգամանքը։ Նախարար Միրզոյանը շեշտել է համաձայնագրի ստորագրման կարևորությունը։ Արարատ Միրզոյանն անդրադարձ է կատարել ԵԱՀԿ Մինսկի խմբի առնչությամբ Հայաստանի կողմից հնչեցված մոտեցմանը, ինչպես նաեւ ներկայացրել խաղաղության գործընթացի մյուս բաղադրիչների առնչությամբ Հայաստանի կողմից առաջ քաշված կառուցողական առաջարկները։ Տարածաշրջանային հաղորդակցությունների ապաշրջափակման համատեքստում ընդգծվել է Հարավային Կովկասի որպես յուրահատուկ խաչմերուկի մեծ ներուժն ու տարանցիկ հնարավորություններից օգտվելու ժամանակի հրամայականը։ Արարատ Միրզոյանը եւ Ֆերիդուն Սինիրլիօղլուն մտքեր են փոխանակել նաեւ Հայաստանի եւ Թուրքիայի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացի շուրջ։ Վարչապետը մասնակցել է Արդարադատության նախարարության կազմակերպած Արդարադատությունը որպես արդարության հասնելու գործիք խորագրով համաժողովին։ Նիկոլ Փաշինյանի խոսքով Հայաստանի Հանրապետությունում իշխանության միակ աղբյուրը ժողովուրդն է եւ հետեւաբար ժողովուրդը պետք է նաեւ հնարավորություն ունենա հասկանալու, թե ինչ է տեղի ունենում իր ստեղծած ինստիտուտների հետ, ինչպես են այդ ինստիտուտներն աշխատում, ինչ նպատակ են հետապնդում եւ ինչ արդյունք գեներացնում։ Դատական մարմինների անկախության խնդիրը նույնպես ֆունդամենտալ խնդիր է, որովհետև հասկանալիորեն այդ հարցը բարձրացվելիս խոսվում է կառավարությունից, իշխանությունից անկախության մասին, որը անառարկելի օրակարգ է։ Բայց մենք համոզված ենք, որ երբ որ կառավարությունից անկախ է այդ համակարգը, ուրիշ որևէ տեղից կախված չի այդ համակարգը։ Որն է այդ համոզմունքը, այդ մեխանիզմը որն է, որը մեզ պետք է տա այդ համոզմունքը, որ այո, մենք ունենք անկախ դատական համակարգ։ Մյուս կողմից կարող է արդյոք երկրում ինչքան անկախ կարող է լինել դատական համակարգը ժողովրդից սահմանադրից։ Որն է այդ անկախության մեխանիզմը, որովհետև ի վերջո Հայաստանի Հանրապետությունում իշխանության միայն մի աղբյուր կա, եւ այդ աղբյուրը ժողովուրդն է եւ հետեւաբար ժողովուրդը պետք է նաեւ հնարավորություն ունենա հասկանալ ինչ է տեղի ունենում իր ստեղծած ինստիտուտների հետ, ինչպես են այդ ինստիտուտները աշխատում, ինչ նպատակ են հետապնդում, ինչ արդյունք են գեներացնում եւ սրանք հարցեր են, որոնց կարծում եմ նույնպես պատասխան պիտի տրվի։ Չնայած ընդհանուր առմամբ ես խոսեցի կառուցակարգերի մասին, ես կարծում եմ, որ ընդհանրապես ճեղք կա ժողովրդի եւ իրավակարգի միջև։ Այսինքն Հայաստանում հաստատված իրավակարգի եւ ժողովրդի միջև, ու իմ գնահատականը եղել է եւ շարունակում է մնալ այն, այս ընթացքում ես միայն համոզվել եմ դրանում, որ այդ իրավակարգի ճեղքը կախված է եւ կապված է նաեւ նրա հետ, որ ըստ էության բոլոր սահմանադրական հանրաքվեներում
եղել է որոշակի հանրային ընկալում եւ համոզմունք, որ այնուամենայնիվ պաշտոնապես արձանագրված արդյունքները սահմանադրական հանրակրվեների չեն արտահայտում ժողովրդի կամքը կամ ճշգրիտ չեն արտահայտում ժողովրդի կամքը։ Ես դրա մասին շատ խոսում եմ հիմա տարբեր տեղերում իրական Հայաստանի գաղափարախոսությունը ներկայացնելիս, որով բնականաբար չեմ ծանրաբեռնի այսօր ձեզ, բայց սա նույնպես շատ կարևոր նրբություն է եւ ես այստեղ ֆունդամենտալ խորը խնդիր եմ տեսնում նաեւ նրանում, որ ժողովրդի եւ իրավակարգի երկրում հաստատված իրավակարգի մեջ օրգանական կապի խնդիր ունենք մենք։ Խորհրդարանն այսօր հերթական նիստերի աշխատանքը շարունակել է հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովի 2024 թվականի գործունեության եւ տեսալսողական մեդիայի ոլորտում տեղեկատվության ազատության վիճակի մասին տարեկան հաղորդման քննարկումով։ Մտքերի փոխանակման փուլում հերթագրված падգամավորները սակայն բուն թեմային չեն անդրադարձել եւ հիմնականում արել են քաղաքական բնույթի հայտարարություններ։ Ելույթները, որ գրեթե կապ չունեին բուն թեմայից, ստացվեցին շատ սուրբ падգամավորների խոսքում կային քննադատություններ ու փոխադարձ մեղադրանքներ։ Վահագն Ալեքսանյանը անդրադարձավ ատելության խոսքին, նշելով, որ լրատվական տերորը հասել է նոր բարձունքի։ Ատելության խոսքի գեներացիան ընդդիմադիր լրատվականներով պատմական մաքսիմումի վրա է հասել։ Նմանատիպ մակարդակի եղել է ենթադրում եմ մեկ էլ 1999 թվականին հոկտեմբերի 27-ից առաջ, երբ դաշնակցական ու մերձ դաշնակցական մամուլը ամեն կերպ ցեխոտում էր ու ատելություն էր տարածում Վազգեն Սարգսյանի նկատմամբ, ինչու՞ չէ տեղ-տեղ նաև Կարեն Դեմիրճյանի նկատմամբ։ Հոկտեմբեր 27-ից առաջ ո՞ր մամուլն էր Վազգեն Սարգսյանի դեմ արշավանում։ Էտով ասეთ։ Գլուխդ պատով տվեցիր։ Գլուխդ պատով տվել ես դու։ Այլևս մի մցրու, լսի, եթե ձեր ամեն սուտ խոսալու ժամանակ ասեի գլուխդ պատով տված նախադասությունը գլուխ չէր մնա։ 90-ականներին, երբ որ Ղարաբաղում հայկական կողմը տարածքային ձեռքբերումներ էր գրանցում, այդ նույն դաշնակցությունը Երևանի փողոցներում միտինգներ էր անում այսօրերի նման եւ պահանջում էր այն ժամանակվա իշխանության հրաժարականը եւ այն ժամանակվա իշխանությանն էր ասում Դավաճան։ Բա այդ երբ որ Թուրքիայի նախագահը գալիս էր Հայաստան-Թուրքիա ֆուտբոլային խաղը նայելու, այդ ցեղասպանությունը ուրացողներ, խեիք ծիծեռնակաբերդի լույսերը անջատում։ Այ Արարատը ուրացողներ, ինչի եք հավաքականի մարզաշապիկից Արարատի պատկերը հանում։ Բայց սա դուք եք արել ձեր իշխանության ժամանակ, բա ուրացել եք։ Խեք ուրացել։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավարը շարունակելով խոսքը սկսեց թվարկել 90-ականների վերջերին եւ 2000-ականների սկզբներին տեղի ունեցած քաղաքական սպանությունների, ապա հոկտեմբերի 27-ի զոհերի անունները։ Քաղաքական քանիած սպանություններ եք իրականացրել։ Գլխատել եք պետությունը։ Դուք այսօր եկել խոսում եք պետականության ամրապնդումից։ Հաղթանակից հետո, պանտնտեսա, դուք ազգային հարստությունը մսխել եք հաղթանակից հետո, գույք պարտքի դիմաց են, մնացած ամեն ինչը, որ այսօր ապօրինի գույքի բռնագանձման օրենքով հենց դրա մի մասն է նույնիսկ հայցադիմումներով։ Բա հաղթանակից հետո ձեր 3 նախագահների իշխանության օրոք Հայաստանից 1 միլիոն մարդ է բան արել, հեռացել անվերադարձ։ Բա Ղարաբաղյան շարժման տրամաբանական հետևանքը դա է եղել։ Դուք դա հենց սրա մասին ենք մենք խոսում։ Բայց թե Ղարաբաղյան շարժման հետևանքը պիտի լիներ պետականության ամրապնդումը, բա ինչ եք դուք արել այդ պետականության հետ։ Հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովի 2024 թվականի գործունեության մասին քննարկումը ավարտվեց հանձնաժողովի նախագահի ելույթով։ Տիգրան Հակոբյանը խոստովանեց, որ կոնկրետ թեմայով էր ելույթների սպասում, ինչը չեղավ։ Իր խոսքում պատասխանեց դեռ նախորդ նիստին մի քանի падգամավորների կողմից իրեն ուղղված հարցերին, իսկ վերջում անդրադարձավ մամուլի ազատությանը։ Հակոբյանի խոսքերով մամուլը նույնչափ ազատ էր նաեւ 90-ականների սկզբներին։ Այն ժամանակ, քանի որ հեռարձակողներ գրեթե չկային, կար մեկ պաշտոնաթերթ Հայաստանի Հանրապետություն եւ կա եսի մոտ բոլոր այն ժամանակում այդ անունները հանել եմ, կար 47 անուն, հա, թերթեր, որոնք խիստ ընդդիմադիր էին իշխանություններին, այսինքն սա նորմ է, դրանից պետք չի վախենալ, վախենալ է պետք ոչ թե ընդդիմադիր մամուլից, այն թշնամանքից, այն ապատեղեկատվությունից, որոնք այդ կայքերը, հա, չկարգավորող որևէ ձև, նույնիսկ չգրանցված տեղեկատվական հարթակները փոխանցում են եւ ես նորից կոչ եմ անում, մենք լուրջ զբաղվենք եւ փորձենք սահմանափակել այդ
այլ բառ չեմ գտնում խայտարակությունը։ Տիգրան Հակոբյանի ելույթից հետո կարճ ընդմիջում եղավ, ապա խորհրդարանը արտահերթ նիստ սկսեց։ Օրակարգում հարկային օրենսգրքում լրացումների նախագիծն էր, որի կարգավորման առարկան եկամտային հարկի տարեկան հաշվարկների հայտարարագրերի ներկայացման ժամկետների սահմանման հետ կապված հարաբերություններն են։ Նախագիծը, որով առաջարկվում է հայտարարագրերի ներկայացման ժամկետը մայիսի 1-ից տեղափոխել նոյեմբերի 1, ներկայացրեց տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի տեղակալ Բաբկեն Թունյանը։ Հայաստան խմբակցության падգամավոր Թադևոս Ավետիսյանն էլ հետաքրքրվեց, թե որքան քաղաքացի է մինչև հիմա հայտարարագիր ներկայացրել, ենթադրելով, որ այդ թիվը փոքր է։ Դա է երևի թե չէ պատճառը, որ հայտարարագրեր չեն ներկայացրել ըստ էության հիմնական մասը եւ դուք ժամկետը երկարացնում եք։ Ուրեմն ոչ թե երկարացնում ենք նրա համար, որ չեն ներկայացրել, այլ երկարացնում ենք, որ մարդիկ կարողանան ներկայացնել։ Թե չէ այդպես որ ստացվի, ինչքան չներկայացնեն, այնքան պիտի ժամկետը հետաձգեն, այդպես չի։ Որովհետև կան օբյեկտիվ պատճառներ, մարդիկ նույնականացման քարտեր չեն կարողացել ստանալ, հազար մի ուրիշ հանգամանքներ կան։ Ազգային ժողովի որոշմամբ այս նախագիծը քննարկվում է հատուկ ընթացակարգով։ Երկրորդ ընթերցմամբ քննարկումը տեղի կունենա այն առաջին ընթերցմամբ ընդունելուց հետո 24 ժամվա ընթացքում։ Արտակ Հովհաննիսյան, Հորիզոն։ Սուրբ Զատկի տոնակատարությունները Երուսաղեմում տհաճ իրադարձություններով են ուղեկցվել։ Աստծո հարության տաճարում միջադեպ է տեղի ունեցել հայ հավատացյալների եւ իսրայելցի ոստիկանների միջև։ Թեմայի շուրջ կզրուցենք Արտյոմ Երկանյանի հետ։ Արտյոմ, ինչ միջադեպի մասին է խոսքը։ Դեպքը տեղի էր ունեցել ապրիլի 19-ին Զատկին նախորդող ավագ շաբաթ օրը, երբ Երուսաղեմի Աստծո հարության տաճարում տեղի է ունենում քրիստոնեական աշխարհի կարևորագույն ծիսակատարություններից մեկը՝ կենարար լույսի այդ դուրս բերման արարողությունը։ Նախ Իսրայելի ոստիկանությունը խստորեն սահմանափակել էր այդ ծեսին մասնակցող մարդկանց իրավունքը, դեպի տաճար տանող ճանապարհներին անցակետեր էին դրված, որոնցում զինված ոստիկանները ստուգում էին ուխտավորների փաստաթղթերը եւ որոշում ում կարել, ում արժի թողնել, իսկ ում ոչ, առանց որևէ պատճառաբանության։ Երեք դավանանքների ներկայացուցիչները, որոնք ներկայացված են Երուսաղեմում, համարում էին, որ այս միջոցառումները անհիմն են եւ չափից դուրս խիստ։ Եթե սովորաբար մինչեւ 10,000 մարդ էր մասնակցում այդ արարողությանը, ապա այս անգամ Երուսաղեմի ոստիկանությունը որոշել էր, որ ընդամենը 1800 հոգի պետք է ներկա լինի։ Նաև հայկական թաղամասում եւս տասնյակ ոստիկաններ էին զինված եւ դա նույնպես սադրիչ տպավորություն էր թողնում, բայց ինքը միջադեպը տեղի ունեցավ հենց Աստծո հարության տաճարի ներսում։ Քիչ առաջ հեռախոսազրույց ունեցա ականատեսերից մեկի հետ, ով պատմեց հետևյալը։ Իսրայելացի զինված ոստիկանը ոտքերով կանգնել էր օծման քարի վրա, դա այն քարն է, որի վրա Հիսուսին խաչից հանելուց հետո մաքրել են յուղերով, այսինքն քրիստոնեական աշխարհի համար դա կարևորագույն սրբավայրերից մեկն է։ Աստծո հարության տաճարում դա իր նշանակությամբ երրորդ սրբավայրն է Աստծո գերեզմանից եւ Գողգոթայից հետո։ Հայ երիտասարդներից մեկը դիտողություն էր արել ոստիկանին, պարզաբանելով, որ սա սրբություն է եւ չի կարելի ոտքերով տրորինել այն։ Ոստիկանը կարծես հարգել էր այդ խնդրանքը, իջել էր քարից, բայց դրանից հետո անհիմն մեղադրանքներ էր սկսել ներկայացնել այդ երիտասարդին։ Արդյունքում այսպես վեճ էր տեղի ունեցել, որը անցել էր բախման, երիտասարդի եղբայրն էր այնտեղ ներկա, նույնպես մասնակցել էր եւ իսրայելացի ոստիկանները պարզապես ուժ կիրառելով երկու հայ երիտասարդների դուրս են հանել եկեղեցուց։ Նրանց չեն ձերբակալել, բայց ուժ են կիրառել եւ այս կիրառած ուժը որևէ կերպ չի կարող արդարացված լինել։ Եվ հիմա հայ համայնքում քննարկում են, թե արդյոք պետք է բողոքարկել իսրայելացի ոստիկանների գործողությունները։ Բայց այնինչ տեղի է ունեցել հայերի նկատմամբ պարզապես շատ մանր միջադեպ է համեմատած նրա հետ, թե ինչ է եղել հույն եւ
պաղեստինցի ուղղափառների նկատմամբ։ Նրանցից շատերին պարզապես ծեծի են ենթարկել հենց Աստծո հարության տաճարի ներսում եւ անգամ կա տեսանյութ, թե ինչպես են մահակներով ծեծում հավատացյալ քրիստոնյաներին այն բանի համար, որ նրանք ցանկանում են ընդամենը մասնակցել եւ ականատեսը լինել այդ ծիսակատարությանը։ Տեսանյութ է տարածվել նաեւ, որում երևում է, թե ինչպես է զինված ոստիկանը ատրճանակը հանում եւ ուղում դեպի հավատացյալների մեկի ճակատը։ Եվ հարյուրավոր հավատացյալներ ուժի կիրառմամբ դուրս են հանվել Աստծո հարության տաճարից եւ տեսանյութից դատելով կարող ենք հասկանալ, որ դրանց թվում է եղել է նաև մեկ հոգևորական եւ Վատիկանի դեսպանը։ Արդյոք իսկ ինչպիսի միջազգային արձագանք է եղել։ Դե Իսրայելի ոստիկանությունը պարզաբանել է նշելով, որ այդ անվտանգության միջոցառումները նպատակ ունեին հենց ուխտավորների անվտանգությունը ապահովելու եւ որևէ այլ միտում այստեղ չի եղել։ Բնական է, որ արաբական երկրները փորձել են քաղաքականացնել այս միջադեպերը օգտագործելով դրանք Իսրայելի դեմ։ Պաղեստինի արտգործնախարարությունը հատուկ հայտարարությամբ է հանդես եկել, որակելով հայերի եւ մյուս քրիստոնյաների դեմ Իսրայելի ոստիկանության գործողությունները որպես ռասիզմ, խտրականություն եւ կրոնի ազատության սահմանափակում։ Հայտարարությամբ են հանդես եկել նաեւ որոշ այլ արաբական երկրներ, մասնավորապես Միավորված Արաբական Էմիրությունները, նույնպես դատապարտել են Իսրայելի ոստիկանության այս քայլերը։ Իսրայելում շատերը նույնպես դատապարտում են, օրինակ համարելով, որ անհամաչափ էր ուժի կիրառումը եւ նաեւ հենց իսրայելական լրատվամիջոցներն են տարածել այն տեսանյութերը, որոնց մասին քիչ առաջ ասացի։ Ոնց հասկացա, Իսրայելի հասարակությունը նույնպես չի ողջունում այսպիսի գործողությունները։ Իսկ ինչի համար են Իսրայելի իշխանությունների այս խստացումները։ Պատահական չէ, կարծում եմ այն, որ անվտանգության այսպիսի միջոցառումները ավելի են խստացել այն բանից հետո, երբ մի շարք քրիստոնեական եվրոպական պետություններ ճանաչեցին Պաղեստինի անկախությունը եւ այդ պետությունների թվում էր նաեւ Հայաստանը։ Հավանաբար այսպիսի քայլերով Իսրայելը փորձում է ցույց տալ քրիստոնյաներին, համենայն դեպս Երուսաղեմում ապրող քրիստոնյաներին, իրենց խոցելիության աստիճանը եւ նաեւ ինչ որ այսպես ազդակ է ուղղված քրիստոնեական աշխարհին, որ չարժի այսպես բացահայտ պաշտպանել պաղեստինցի արաբների իրավունքները։ Օրինակ Վատիկանը բազմիցս դատապարտել է Գազայում Իսրայելի իշխանությունների անհամաչափ ուժի կիրառումը։ Ես կարծում եմ, որ մեկը մյուսի հետ այնուամենայնիվ ինչ որ չափով կապ ունի եւ կարծում եմ այս համատեքստում արժի նաեւ դիտարկել այն, որ Իսրայելի իշխանությունները այս անգամ ել ավելի կոշտ են դրել հայկական եւ մյուս քրիստոնեական համայնքների առջեւ մունիցիպալ հարկ վճարելու պահանջը։ Այդ հարկի վճարելու պահանջը հակասում է այսպես ոչ կոչված ստատուս կվոին, որի համաձայն քրիստոնյաները ազատված են հարկերից, բայց Իսրայելի իշխանությունները վերջերս կրկին պահանջ են ներկայացրել այդ հարկը վճարելու, հաշվարկելով վերջին տասնամյակների ընթացքում գրեթե 7 միլիոն դոլարի պարտք է իբրև թե հայոց պատրիարքությունը Իսրայելի կառավարությունը։ Այս բոլոր գործողությունները կարծում եմ արժի դիտարկել նույն համատեքստում։ Շնորհակալություն Արծու։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ցավակցել է Հռոմի Պապ Ֆրանցիսկոսի մահվան կապակցությամբ, խորապես վշտացած եմ Հռոմի Պապ Ֆրանցիսկոսի մահվան կապակցությամբ, նորին սրբությունը բացառիկ առաջնորդություն դրսևորեց արդար եւ խաղաղ աշխարհի կերտման գործում, ինչը երբեք չի մոռացվի։ Իմ խորին ցավակցությունն եմ հայտնում ողջ աշխարհի հավատացյալներին այս մեծ կորստի համար, X-ի էջում գրել է վարչապետը։ Վենետիկի ճարտարապետական 19-րդ միջազգային բիենալեում Հայաստանը եւս կունենա իր տաղավարը։ Հայաստանը կմասնակցի միկրոճարտարապետություն արհեստական բանականության միջոցով, ստեղծելով նոր հիշողություններ պատմական հուշարձաններից տաղավարով։ Բիենալեն տեղի կունենա 2025 թվականի մայիսի 10-ից նոյեմբերի 23-ը։
Հայաստանը մի քանի տարի շարունակ բացակայում էր Վենետիկի ճարտարապետական բիենալեում, սակայն այս տարի նախարարության համակարգմամբ իրականացվել է մրցույթ մեր երկիրը ներկայացնող թիմ ընտրելու համար։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության նախաձեռնած մրցույթի արդյունքում ընտրվել է Microarchitecture Through AI Making New Memories with Ancient Monuments նախագիծը, որն էլ կներկայացնի մեր երկիրը միջազգային հեղինակավոր հարթակում։ Նախարարի տեղակալի խոսքով այս բիենալեն բավականին կարևոր է Հայաստանի համար, քանի որ գնում ենք Վենետիկ Հայաստանի ձայնը եւ խոսքը միջազգային հարթակում ներկայացնելու։ Մենք ներկայացնում ենք ոչ թե ուղղակի ներկայություն ապահովելու համար այս բիենալեին, այլ մենք ներկայանում ենք որպես լուծումներ առաջարկող երկիր, լուծումներ առաջարկող խումբ։ Տվյալ ուրեմն պրոյեկտի մեջ, տվյալ ծրագրի մեջ մենք ունենք երկու հատված՝ ժառանգությունը, այսինքն այն ինչ որ դարեր շարունակ կառուցել ենք, ստեղծել ենք եւ ունենք, եւ այսօրվա նոր տեխնոլոգիաների միջոցով լուծումները։ Երկու այս կետերը միասին համադրված, շաղախված մեկը մյուսով մենք առաջարկում ենք աշխարհին լուծումներ։ Մեր փորձառության, մեր սխալների, մեր անհաջողությունների եւ հաջողությունների ուրեմն վրա հիմնված։ Թումո ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոնը ևս աջակցել է Հայաստանի ներկայության ապահովման գաղափարին եւ թիմին է տրամադրել սկզբնական նյութերը, որի հիման վրա էլ ձևավորվել է տաղավարի հիմնական միտքը։ Հիմքում Թումոյի ժառանգության պաշտպանության սկանավորման նախագիծն է, որի անդամները, այս նախագծի անդամները, այդ թվում նաեւ Սիփանան Ջագրյան Ֆրանսիայից մեկնել են Արցախ կոնֆլիկտի շրջանում, երբ որ կային տարածքներ, որոնք արդեն պետք է հանձնվեին եւ այդ կարճ ժամանակաշրջանում հասցրել են հսկայական աշխատանք կատարել եւ սկանավորել մեծ ծավալի հուշարձաններ, որոնց որ մենք հիմա որևէ տեսակի կապ չունենք եւ չեն կարող նրանց այցելել եւ տեսնել եւ գիտենք թե նրանց հիմա ինչ բախտ է վիճակվել։ Սկանավորված եռաչափ մոդելների հիման վրա ստեղծվել է արհեստական բանականության հատուկ մոդել, որին ուսուցանվել է հայկական ճարտարապետության մի շարք նմուշներ, որպիսի այն հասկանա եւ ճանաչի մեր ազգային ճարտարապետության էությունը։ Այն բաժանելով ինչ-որ էլեմենտների, կտորների, տեսակների, տիպարների, արհեստական բանականությունը սովորել է ինչ-որ չափով այն կարդալ եւ վերարտադրել։ Այսինքն այս վերարտադրված մոդելները, որոնք որ ինչ-որ ձևով փորձում են փոխանցել, թե ինչ է նշանակում հայկական ճարտարապետության տեսակը, ձևը, էությունը, էմոցիոնալ ասպեկտը, նրանք նորից մենք փորձել ենք վերարտադրել քարի տեսքով։ Դանիել Դանիելյանի համոզմամբ մենք չպետք է վախենանք բարձրացնել մեր ձայնը միջազգային հարթակներում։ Այդ քայլերից մեկն էլ բիենալեին այս տաղավարով մասնակցելն է։ Տաղավարն ուղղված է հայկական պատմամշակութային ժառանգության ապահովմանն ու արժևորմանը, համադրելով հավաքական հիշողությունը եւ արհեստական բանականությունը։ Զվարթ Ղազարյան, Լևոն Խաչատրյան, Հորիզոն։ Ավարտվեց Հորիզոնի այս թողարկումը, կարճատև դադարից հետո դուք կարող եք դիտել հեռանկար, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մաղթելով խաղաղ եւ բարի գիշեր։ Դուք դիտում եք հեռանկարը։ Ադրբեջանական կողմն այսօր հերթական կրակոցն է արել Սյունիքի մարզի ուղղությամբ, այս անգամ Խոզնավար բնակավայրի ուղղությամբ։ Սա այն դեպքում, երբ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի շուրջ բանակցություններն ավարտված են համարվում։ Ինչ նպատակներ է Բաքուն հետապնդում եւ առաջիկայում ինչ զարգացումների սպասել, այս եւ այլ հարցերի շուրջ զրուցելու ենք վերլուծաբան սոցիոլոգ Կարեն Սարգսյանի հետ։ Պարոն Սարգսյան, շնորհակալություններ հրավերն ընդունելու համար։ Շնորհակալություն հրավերի համար։ Անկանոն կրակոցներ, ապա տեղեկատվություն եւ կրակոց նաեւ բնակելի տների ուղղությամբ, սա առաջի դեպքը չէ այսօրվանը, մի քանի օր առաջ եւս ըստ էության նման դեպք տեղի էր ունեցել, ինչ նպատակ է հետապնդում Ադրբեջանն այս ոտնձգությամբ։ Տեսեք, նախ եւ առաջ ես կուզենայի սկսեի իհարկե խորին ցավակցությունը հայտնելով կաթողիկ համայնքին, Գերագույն Պոնտիֆիկոսի մահվան հետ կապված Հռոմի Պապի, որը մենք ունենք հայկական կաթողիկ համայնք եւ մենք Հայաստանում ունենք կաթոլիկ համայնքի ներկայացուցիչներ, ովքեր հենց հիմա զբաղվում են Հայաստանի սահմանի վերահսկողությամբ, եվրոպական դիտորդական առաքելությամբ եւ ընդհանուր առմամբ ամբողջ աշխարհի կաթոլիկներին
Եվ ցավոք սրտի պետք է անդրադառնանք նրան, թե ինչա նաև Ադրբեջանը իրան այսպես պահում։ Տեսեք, Ադրբեջանի հերթական կրակոցը ավելի շուտ ես կկապեի նրա հետ, որ նախորդ կրակոցների հետ կապված որևիցե ճնշում չեղավ իր վրա։ Այսինքն Ֆրանսիայի արտգործնախարարը հայտարարեց, որ պետք է դիտորդական առաքելության քանակ ավելացնի, սա կլիներ լուծում, եւ սա կլինի այն լուծումը, որը հնարավորություն կտա դիտորդական առաքելության ներկայացուցիչներին գտնվել սահմանի ավելի փոքր կիսած հատվածներում եւ ավելի հաճախ։ Սա թույլ կտա նաեւ գործընթացը կառավարելի սարքել եւ տեղեկացնել համապատասխան միջազգային մարմիններին այն մասին, թե ինչա կատարվում, խուսափելով հետագա սրացումներից։ Ինչու է ինքը անում, սա նույն պատմությունն է։ Ես ցավոք պետք է անդրադառնամ այն գաղափարին, որի մասին երևի թե ձեզ մոտ եմ խոսել եթերում, ադրբեջանական կողմ խաղաղություն չի ուզում եւ չի ցանկացել երբևիցե։ Եվ իրեն համար այս կրակոցները հնարավորություն են ստեղծել այնպիսի մի իրավիճակ, երբ հայկական զինված ուժերը ի պատասխան ինչ որ գործողություն կանեն, որի հետևանքով ինքը կասի, տեսեք Հայաստանը դուրս մնաց գործընթացից, Հայաստանն է մեղավոր, որ գործընթացը առաջ չի գնում, եւ մեծ հաշվով սա կլինի իր համար նոր կազուս բելե, այսինքն պատերազմի սկսելու նոր հնարավորություն։ Ոչ մի ուրիշ բան այստեղ չկա։ Կար իրավիճակ մինչև վերջին ընտրությունները, ամերիկյան, որ ամբողջ աշխարհը ակտիվորեն ամբողջ աշխարհը ասելով Եվրատլանտյան համայնքը ամբողջությամբ բավականին լուրջ ճնշում էր գործադրում եւ խորը ներգրաված էր խաղաղության գործընթացի մեջ։ Այդ իրավիճակը փոխվեց հունվարի 20-ից հետո, առնվազն մեկ խաղացող ստանձնեց իր վրա ոչ թե Եվրատլանտյան համայնքի ներկայացուցիչ, այլ սենց ասեմ, անկախ դիտորդի կարգավիճակ։ Հետևաբար ճնշման այդ մասը պակասեց, մենք դա տեսնում ենք թե Ուկրաինայում եւ թե Հայաստանում, փոխկապակցված են այս կեյսերը։ Եվ ահա արդյունքը։ Դուք տեսնում եք, որ բավականին երկար ժամանակ նախորդ ադմինիստրացիայի ժամանակ, Բայդենի ադմինիստրացիայի ժամանակ նմանատիպ միջադեպեր չկար եւ հիմա այդ միջադեպերը շարունակվում են։ Չնայած որ մենք ստորագրել ենք ԱՄՆ-ի հետ ռազմավարական համագործակցության հետ փաստաթուղթը, բայց այդ փաստաթղթի տակ դեռևս գործողություններ չկան եւ հողի վրա կնքված նոր պայմանավորվածություններ չկան, ինչը իհարկե այս կառավարության խնդիրն է, իրանք չեն կարողանում աշխատել այդ ուղղությամբ, եւ մենք ստանում ենք իրավիճակ, երբ այո, մենք չենք կառավարում թշնամու գործողությունները մեր սահմաններում։ Թրամփի վարչակազմից էլ ըստ էության եղան 1-2 դեպքեր հեռախոսազանգեր եւ խոսվեց, որ ըստ էության բանակցություններն արդեն ավարտված են եւ պատրաստ են, արդեն հայկական կողմը պատրաստ է անմիջապես իր ստորագրությունը դնել այդ փաստաթղթի տակ, զանգ եղավ Միացյալ Նահանգներից եւ ասացին հիմա պետք է ստորագրել, բայց ըստ էության դա անարձագանք մնաց։ Դե հաջորդիվ Թրամփը հայտարարեց, որ ինքը շատ գոհ ու շնորհակալ է Ալիևից այն աջակցության համար, որը Իսրայելը Ադրբեջանից ստանում է։ Դա մեսիջներ, որ դեռևս բավարար չի։ Հայաստանի դիվանագիտական գործողությունների արդյունքը մենք չենք տեսնում։ Մենք դեռևս տեսնում ենք ադրբեջանական լոբինգի արդյունքը, որ ինքը ամեն ինչ հրանցնում է Թրամփի ադմինիստրացիային որպես ինքը Իսրայելի դաշնակից բարեկամն է, դրա համար պետք է յոլա գնանք։ Այս ամբողջ հարցը։ Պասակցյան, Հայաստանի մի բան էլ ասեմ, նախորդ վարչակազմի ժամանակ, Բայդենի ադմինիստրացիայի ժամանակ հարաբերությունները մեր իշխանությունների առնվազն մի քանի պատասխանատու ներկայացուցիչ ումից ես տեղեկացված եմ, իրենց եւ Բայդենի ադմինիստրացիայի համապատասխան գործընկերների հարաբերությունները շատ ավելի ուղիղ էին եւ շատ ավելի մտերիմ են։ Այսինքն ընդհանուր մինչեւ օրվա ցանկացած ժամին տեղեկություն, ուղիղ տեղեկություն փոխանցման մասին է խոսքը գնում։ Հիմա դա չկա եւ ավելին հիմիկվա այդ պաշտոնները ամերիկյան ադմինիստրացիայում այդ պաշտոնները զբաղեցնողները այդքան էլ լավ տեղեկացված չեն տարածաշրջանից եւ երբևիցե չեն եղել դիվանագիտական ծառայության կամ ռազմական ծառայության մեջ այն խորությամբ, որպիսի կարողանան
դիրքորոշում ունենան ձևավորված, շատ կարևոր է, երբ դու քաղաքականության մեջ ես, դու ինչ որ դիրքորոշումներ, ինչ որ հիմքերի վրա պետք է կանգնացնես արժեքային, դա չի կարող լինի բացառապես, չգիտեմ, սարքենք խորովածը նորից ազգային ճաշ, հասկանում եք չէ, լոզունգների մակարդակով, որ ասենք խորովածից բացի բան չես կարող ուտես։ Հիմա նույնն է, որ ցավոք սրտի մի մասը հարաբերությունների Ամերիկայի եւ մնացած երկրների վերածվել են այդպիսի մի դասընթացների, իրանք ստիպված են նորովի ճանաչել աշխարհը։ Չեն ճանաչել, չգիտեմ, դրա համար բաց թողումներ ունեն։ Այս իրավիճակում էլ օրեր առաջ ըստ էության իրավիճակը նույնն էր նաև այն ժամանակ, այսինքն այն ժամանակ էլ կրակոց կար, երբ Հայաստանի վարչապետը ապատեղեկատվություն կար, երբ Հայաստանի վարչապետը հայտարարեց, որ պատերազմ չի լինելու է խաղաղություն։ Սա ձեր գնահատման բանակցությունների արդյունքում եզրահանգում է, թե այսպես ասած պարզապես լավատեսական ցանկություն։ Ես սա գնահատում եմ քաղաքական հայտարարություն Պաշինյանի կողմից, որովհետև ինքը բոլոր հնարավոր ընտրություններին ընթരാճ բոլոր հնարավոր բաները, ճանապարհները ինքը խախտեց, ինքը չունի հասարակությանը ներկայացնելու ինչ-որ հաջողություն եւ ամբողջ սպեկտրից իրեն մնացել է մենակ խաղաղություն կնքել, որովհետև տնտեսական աճը հիմա արդեն միջազգային ինստիտուտները վերանայում են դեպի ներքև Հայաստանի տնտեսական աճը, մենք կրկին հայտնում ենք մի իրավիճակում, երբ ուղիղ արտասահմանյան ներդրումների պակասը լինելու, Ամերիկայի Միացյալ Նահանգների նոր քաղաքականության հետևանքով հայտնի չի, թե ընդհանուր միջազգային տնտեսական վիճակը ինչպիսին է լինելու, մենք տեսնում ենք նավթային գների անկում եւ մեծ հաշվով սա նշանակում է, որ հիմնական ցուցիչները տնտեսության զարգացման միջազգային, հա, նայ առևտրային տարիֆների բաների հետ կապված իրանք գնում են դեպի ներքև։ Այս պայմաններում ակնկալել, որ Հայաստանը կկարողանա բավականին մեծ ներդրումային պոտենցիալ նույնիսկ եթե ունենար, բերի այդ ներդրումները եւ յուրացնի դրանք չի կարելի։ Հետեւաբար 26 թվականի ընտրություններում Պաշինյանը ինչ-որ բան պետք է ներկայացնի։ Գնալով վիճակը վատանում է, ինքը պատրաստ չի այս իրավիճակում կառավարելու երկիրը, որովհետև կան ինքն ասում կադրային կաղց ունի, ինքը ամեն օր բացահայտում է, որ իշխանությունը եւ երկրի կառավարումը դա ինչ-որ նոր տարեր է պարունակում, որոնք ինքը բացահայտում է 7-րդ տարվա ընթացքում, ինքը պատրաստ չի քայլ իրականացնել, որը Հայաստանը ի վերջո այս ճահիճից կհանի, հա, որտեղ դու չես կարող մնալ կործանվող ռուսական տնտեսության հետ միասին, որովհետև այդ պատժամիջոցները ոչ ոք չի հանում։ Հիշեցնեմ նավթային գները, պատերազմը Ուկրաինայում, սանկցիաները եւ այլն, այս ամբողջը վերածվում է նաեւ ԵԱՏՄ-ին, եւ դու չես կարող մնալ ԵԱՏՄ-ում եւ փորձել երկիրդ վերականգնել, դու փոքր ես ուղղակի։ Դու պետք է ինչ-որ մի քայլ անես, ինչ-որ մի տեղ։ Դու չես կարող մնալ հապկում եւ Հայաստանի անվտանգությունը ապահովել զենքի, զինամթերքի բաները։ Բայց կարող է հիմա այդ քայլն անել, այսինքն ԵԱՏՄ-ից դուրս մեկ այլ քայլ անել։ Աշխարհաքաղաքական այս իրավիճակը կտրուկ այդ փոփոխությունների հնարավորությունը տալիս է արդյոք։ Հնարավորությունը տալիս է եւ մեծ հաշվով վաղուց եմ ասել, որ բավականին մեծ է այն քանակը քաղաքական ուժերի կամ բաներ, ովքեր այդ քայլին կգնան, որոնք որ դուրս կգան հապկից ԵԱՏՄ-ից կդադարեցնեն հարաբերությունները Ռուսաստանի, նույնիսկ խաղաղության խաչմերուկ կոչվածը, որը վերածվում է ճանապարհային այդ ապաշրջափակմանը, հա, տարածաշրջանային, հասկանում եք, բավականին մեծ ռումբ է դրա տակ դրած, ես չգիտեմ Փաշինյանն ինչի դրա մասին չի խոսում։ Հայաստանի երկաթգծերը պատկանում են Ռուսաստանին։ Ռուսաստանի երկաթգծերը գտնվում են պատժամիջոցների տակ։ Դու չես կարող դառնալ խաչմերուկ, եթե քո երկաթգծերը դե ֆակտո պատժամիջոցների տակ են։ Սա աբսուրդ է։ Բայց չկա ողջույն այդ խաղաղության խաչմերուկ նախագծին նաև եվրոպական հանրության շրջանից։ Ողջույն կա, իհարկե, ես չեմ ճանաչում մարդու, ում դուք ասես, ես ուզում եմ խաղաղություն, ուզում եմ այդ խաղաղությունը կոչեմ, չգիտեմ, ինչ, խաղաղության կրյա կամ խաղաղության քյորլինգ ու իրանք ասեն, չէ, գիտես ինչ, այնտեղ խաղաղության բառն են իրանք ողջունում։ Իրանք խաչմերուկ չեն ողջունում։ Եվրոպայի համար Հայաստանը բանը գլոբալ գեյթ է, այսինքն ինքը դարպաս դեպի այլ շուկաներ։ Իրանք չեն դիտարկում Հայաստանը որպես ոտի տակի խաչմերուկ, որը պետք է ասֆալտ գցվի ու ստեղ ոչ խոտաճի, ոչ բան, ոչ մարդ ապրի։
խաչմերուկի վրա ասենք շաուրմա ծախելով յոլա չեն։ Չէ, այստեղ տնտեսական առումով իհարկե խաղաղությունը մեր տարածաշրջանին ընդ որում որ մեր տարածաշրջան մեծը պիտի նայեք, հա, այս իր ամբողջ բանով, Իրանով, Հնդկաստանով, այս ճանապարհն իհարկե սա հետաքրքիր է եւ սա կարեւոր է, բայց ելի եմ ասում, դա որևէ կերպ չի կարող վերածվել նրան, որ Հայաստանը դառնում է տարանցի։ Մենք Ուկրաինա չենք, Իրան չենք, մեզ մոտ ամբողջ ճանապարհային ցանցը այնպեսին է, որ հարավից մինչև հյուսիս նույնիսկ 24 ժամ չի տևում, որ մեքենան դուրս գա։ Այսինքն խաղաղության խաչմերուկ երբ մարդիկ փորձում են Հայաստանը սարքեն, պետք է հասկանալ, որ դու նույնիսկ մեկ հյուրանոցի հետաքրքրություն չես ներկայացնում։ Քեզ այսպես անցնելու են։ Քեզ մնալու է օդի աղտոտվածությունը, ավտոմեքենաների պատուհաններից դուրս նետած սիգարետի մնացորդները, աղբը կարող է ասենք մի հատ, չգիտեմ, մի հատ շաուրմա ծախես, մեկը մի հատ պետքարան լինի, որ իրանք օգտվեն։ Խաղաղության խաչմերուկ Հայաստանը չի կարող դառնալ։ Ինքը կարող դառնա ֆինանսական հաբ, ինքը կարող դառնա վերամշակող, այսինքն չգիտեմ, ընդեղից բերես, այդտեղ մշակես, տանես, ավելի ցածր հարկեր, բայց խաղաղության խաչմերուկ։ Ինչ խաչմերուկ իմաստով։ Խաղաղությունն են ողջունում, նորից եմ ասում։ Բազմիցս խոսել եմ եւ հասկացել եմ, որ դա պարզ է, չէ, որ իրանք ասում են, մենակ թե պատերազմ չլինի եւ սա էր շեշտ։ Որ խաղաղությունը կա, հետո ինչ ուզում եք անունը դրեք, ուզում եք դրեք ֆուտբոլի առաջնություն։ Պարոն Սարգսյան, տարածաշրջանում է ԵԱՀԿ գլխավոր քարտուղարը, հանդիպել է նաև Հայաստանի վարչապետի հետ։ Նիկոլ Փաշինյանը մինչ այս էլ առաջարկել է խաղաղության պայմանագիրը եւ Մինսկի խմբի լուծարման համատեղ դիմումը միաժամանակ ստորագրել, դնել սեղանին եւ խաղաղության պայմանագիրը եւ ԵԱՀԿ Մինսկի խմբի լուծարման դիմումը եւ ստորագրել միաժամանակ։ Այս համատեքստում ԵԱՀԿ գլխավոր քարտուղարի այցը տարածաշրջան ինչ նշանակություն կարող է ունենալ։ Ես նախ եւ առաջ պետք է ասեմ, որ կա շատ մեծ վտանգ նրա մեջ, ինչ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, եւ ընդհանրում եմ սա նույն կարգավիճակում է ինքը գտնվում, որ դեռ չի բացահայտել ամբողջությամբ այդ միջազգային հարաբերությունների այդ գրքի առաջի կուրսի գրքի այդ գլուխը, որ ինքը չգիտի, որ պայմանագիրի ուժի մեջ է մտնում ոչ թե ստորագրելուց ինքը կարա հրամցնի ստեղ իր ընտրողներին, այլ այդ պայմանագիրը ուժի մեջ է մտնում ռատիֆիկացման պահից։ Այսինքն ստորագրեցիք, ինքը պետք է գնա Ադրբեջանի սահմանադրական դատարան, whatever, ինչ ուզում է դրա անունը լինի, ինչ-որ ֆորմալ պրոցեդուրա։ Հետո պետք է գնա իրենց պարլամենտ, ինչ ուզում է լինի, նույնիսկ եթե դա Ալիևի ընտանիքների ներքին հավաքն է։ Այդ ֆորմալ բակետերը պետք է լինի, հետո պետք է դրվի Ալիևի սեղանին, հետո ինքը պետք է ստորագրի եւ միայն այդ ստորագրությունը եւ միջազգային հանրությանը տեղեկացնելը, որ Ադրբեջանը ռատիֆիկացվել է, այսինքն դրանից հետո էլ մի հատ նամակ պետք է գնա։ ՄԱԿ կամ ինչ-որ միջազգային կառույցներ, որ դեռ գրած որ Ադրբեջանը սա ռատիֆիկացրել է։ Մենակ այդ պարագայում կարելի է սկսել գործընթաց, որը կապված է խաղաղության հետ։ Եվ իդեպ ասեմ Թուրքիայում, երբ Արարատ Միրզոյանը խոսում են, դե ավելի շուտ ես ավելի ռացիոնալ տենց բան տեսա, որ այդ բոլոր գործընթացները պետք է ավարտվեն ընդհանրապես սահմանակցումից եւ սահմանազատումից հետո։ Այսինքն նույնիսկ ռատիֆիկացնելուց հետո, որտեղ մենք ունենք 1200 կիլոմետր, հասկանում եք, մենք ու Ադրբեջանի հետ ունենք այս պահին ճակատ, որը հավասար է Ուկրաինայի եւ Ռուսաստանի միջև ճակատի երկարությամբ 1200 կիլոմետր։ Այսինքն մենք նույն երկարությամբ առաջնագիծ ունենք հիմա։ Եվ սա սահմանազատելը եւ սահմանագծելը հեշտ պատմություն չի։ Եվ սա կարող է ավարտվի 10 տարի հետո։ Եվ միայն դրանից հետո կարելի է խոսել նրա մասին, թե այդ բոլոր գործընթացները, որոնք որ ժամանակին ԵԱՀԿ-ի, Եվրամիության միջազգային դատարանների կողմից եղել են, մենք կարող ենք, եւ դա ավարտվեց, մենք երկու կողմով որոշեցինք, որ օքեյ է, մենք վերջացանք, այլ որոշեցի թեման չկա կռիվ անելու։ Նոր կարանք սկսենք նրան, որ ասենք դե լավ, այսօր պետք չի, որտեղ մենք էլ կոնֆլիկտ չունենք։ Եվ սրանում է պատճառը, որ Նիկոլ Փաշինյանը մշտապես, նույնիսկ եթե իրանք ներքին խոսակցության մեջ սա քննարկում են եւ չեն ասում, ինքը տենց ընդհանուր առմամբ բացասական վարկանիշ է ձեռք բերում։ Եթե ինքը սա չի հասկանում, ուրեմն շատ լուրջ է մեր խնդիրը։ Եթե հասկանում է ու չի ասում, սա առնվազն անհարգալից վերաբերմունք է բնակչության հանդեպ։
Որովհետև մենք դա հասկանում ենք, ասում ենք, չի կարելի այդպես։ Պարոն Սարգսյան, իդեպ քանի որ համանազատումից խոսեցիք, այդ գործընթացը եւս կարծես թե դանդաղում է, այսինքն այս պահի դրությամբ գոնե թե հրապարակայինորեն որևէ այսպես հողի վրա քայլեր կարծես թե չեն կատարվում։ Ըստ ձեզ, եթե կա կանոնակարգ, ապա ինչու կողմերը չեն շարունակում նույն ինտենսիվությամբ, ինչպես որ սկսվեց օրինակ Տավուշի մարզի այդ հատվածում։ Միանշանակ ճիշտ եք, շատ ճիշտ նկատել եք եւ լավ հարց։ Ես տամ իմ կարծիքը հարցի պատասխանը։ Ինչու չի շարունակվում, որտեղ ինքը սկսվել էր Բլինկենի ազդեցության ներքո։ Դա Բայդենի ադմինիստրացիայի ազդեցության տակ էր։ Միայն Եվրոպական միությունը բավարար չէր։ Հիմա Եվրոպական միության ճնշումը կա մենք տեսնում ենք, բայց չի գնում գործընթացը, որովհետև այդ երկրորդ կողմն է։ Բլինկենի զանգերը կամ ավելի լայն Բայդենի ադմինիստրացիայի ճնշումը կարելի էր փոխարինել երկու տանկային կորպուսով, որը մեզ մոտ այնտեղ կանգնած կլներ 5 րոպե մեկ շարժիչները տակացնելով, ցավոք սրտի դա չունենք։ Դա չունենք նաև այն պատճառով, որ դեռևս հապկում ենք, բայց դա ուրիշ հարց։ Սա է պատճառը։ Իսկ չի շարունակում, որտեղ էլ եմ ասում 1200 կիլոմետր։ Եվ այդ 1200 կիլոմետրը կարող է տևի մի 10-ից 15 տարի նորից նախորդի ասեցս Նիկոլ Փաշինյանը չստուգված կեղծ կամ չհիմնավորված տեղեկություններ հայտնում բնակչությանը, փորձելով ընտրական վարկանիշ ձևավորել այն հիմքով, որ ինքը խաղաղությունը կլինի, երբ որ կրատիֆիկացվի, սահմանագծումը կվերջանա։ Խաղաղությունը դա է։ Իսկ դուք այս իրավիճակում լուրջ սահմանային միջադեպերի ռիսկեր տեսնում եք այս պահին։ 10 տարի առաջվա այս պահին ես որևէ կանխորոշում չեմ կարող անել, ցավոք սրտի։ Սա մի փոքր դժվար է։ Ամեն դեպքում, տեսեք, զարգացումը, որը Հայաստանը ընտրել է դեպի Եվրատլանտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիները եւ հայ ազգը կառավարություն թողենք մի կողմ։ Իրանք որ ուզում են կարող գնան, իրանք 2 տարի ամնացել։ Բայց այս պարագայում, եթե մենք ինտեգրվում ենք, արագորեն ինտեգրվում ենք Եվրատլանտյան կառույցներին, մենք 90%-ով կրճատում ենք ռիսկերը ծանր հետևանքների։ Տեսեք, չեմ ասում միջադեպերի բացակայության։ Միջադեպերի իրականացման դեպքում ծանր հետևանքների ռիսկերը մենք 90%-ով կրճատում ենք։ Սրա մասին է խոսքը, դրա համար ենք պնդում, որ պետք է ընտրել այս ճանապարհը ուղղակի առանց երկրորդական, ինչ ասեմ, ճանապարհը լավ չի։ Առանց երկրորդական վարիանտներ դիտարկելու, որովհետև եթե դու սկսում ես դիտարկել վարիանտներ, դու ռեսուրս ես ծը, մենք այդքան ռեսուրս չունենք, որպեսզի 2-3 ճանապարհի մեջ բան անենք։ Սա կոմպլեմենտար քաղաքականության տապալման եւս մեկ օրինակ է։ Բայց ընդհանուր լավ է լինելու չվախեն։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Հեռանկարում սոցիոլոգ վերլուծաբան Կարեն Սարգսյանն էր։